Ես պետք է միշտ ամեն ինչ անեմ ճիշտ, հա։ Ինչ բացարձակ սենց բաներ են, չէ, երևույթներ են։ Ու նույն ես անհաջողակ եմ-ը, բնականաբար էլի գերընդհանրացում է։ Վստահաբար բոլորի կյանքում լինում են իրավիճակներ, երբ իրենք չեն հաջողում, սխալվում են, ձախողում են, չեն կարողանում հանձնել քննությունը, չեն ընդունվում աշխատանքի եւ չեն, չգիտեմ, մերժում են ստանում ինչ-որ մեկի կողմից եւ այլն։ Բայց բնականաբար այդ իրադարձությունը դեռ չի նշանակում, որ մենք կյանքի մնացած բոլոր ոլորտներում միշտ պարտադիր չենք հաջողելու։ Հենց այստեղ է, որ այո, այս ծայրահեղական մտածողությունն է բնորոշ մտածողության աղճատումներին, երբ մենք ավելի շատ սկսում ենք ընդհանրացնել, միշտ, պետք է, ամեն անգամ, այդպես ապրելը շատ դժվար է դառնում եւ շատ սահմանափակում է մեզ։ Կարծես մենք ինքներս մեր համար ինչ որ վանդակ ենք ստեղծում այդ համոզմունքներով, որոնցից մենք ինքներս մեզ թույլ չենք տալիս դուրս գալ։